Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Նախարար, մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, մենք պետք է հասկանանք, թե 30 տարի ինչի Հայաստանի սահմաններից դուրս մեր զինծառայողը գնացել է, ծառայել է, հա։ Դուք խնդիր չեք տեսնում այս հայտարարության մեջ, որովհետև ի վերջո ինքն էլ է 2018 թվականին գնացել այնտեղ, նաև դրանից առաջ, մինչև դա չգիտեր, որ դա Հայաստանի սահմաններից դուրս է, չնայած որ մենք երբեք չենք էլ ասել, որ Հայաստանի սահմանները որտեղ են ավարտվում։ Մենք գիտեինք լղիմ տարածքը, Արցախ գիտեինք ու առհասարակ հայտնի չէր, թե Հայաստանի սահմանը որտեղից էր գծվում։ Դա նաև ինքն էր ասում։ Չեք տեսնում այստեղ որևէ խնդիր այս հայտարարության մեջ։ Ժամանակի ընթացքում միգուցե նաև դատական հայցեր լինեն Հայաստանի դեմ այս առումով։ Եվ մեծ շուքով տղային ուղարկեց այնտեղ։ Եկեք հիշենք, թե այդ հարցը, այդ մոտեցումը երբ որպես դիրքորոշում ներկայացվեց պարոն վարչապետի կողմից, այն ժամանակ, երբ մեղադրեցին այս իշխանությանը պատերազմ կամ սանձազերծելու, կամ սկսելու մեջ, եւ արձագանքը դրա մասին էր։ Այսինքն այդքան տարի ինչ է, նույն ձեր ասածն էր կրկնում, մենք չգիտեինք դա, այսինքն մենք չգիտեինք, որ միջազգայինորեն չճանաչված տարածքի հետ գործ ունեինք, եւ ոնց կարող է այնպես ստացվել, որ այս իշխանությունը եկավ եւ ինքը սանձազերծեց պատերազմ, եւ շարունակությունը, դա եմ ասում, չգիտեինք, 2016 եւ շարունակությունը, կներեք, եւ շարունակությունը հետեւյալն էր, որ պատերազմի մեջ ենք գտնվել 20-ից առաջ, 19-ին, 18-ին, 17-ին եւ դրան նախորդող բոլոր տարիներին։ Պաշտպանում Փաշինյանի զավակը։ Մեծ Այնտեղ ու ինքը անձամբ 16-ին, որ գնաց ապրիլյան պատերազմին, իհարկե մայիսին գնացել խրամատել։ Վատ արեց, որ գնաց։ Չէ, լավ արեց, բայց ում հողերն էր պաշտպանում, որ հողերը, որ հայրենիքի։ Մեզ համար շատ ցանկալի։ Իսկ մի բան էլ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ես հայրենասիրությունից դրդված եմ ասել Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հետո հայրենասիրությունից դրդված Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմը, հանձնեց Ադրբեջանը։ Ոնց հասկանանք դա։ Ես կարծում եմ, որ դուք ինձնից լավ գուցե, չգիտեմ, հիշում եք այն պատմական այլևս իրադարձությունները, որոնք տեղի ունեցան, եւ կարող եք ինքներդ հետևություններ անել, թե ինչի արդյունքում եղավ այն, ինչ Ուկրաինան եղավ։ մինչև հիմա Ռուսաստանի դեմ պայքարում է, իր հողերի մի մասը Ռուսաստանի տարածքում է հայտնվել, բայց մինչև հիմա Զելենսկին հրաժարվում է ճանաչել Դոնբասը կամ, չգիտեմ, Ղրիմը Ռուսաստանի մաս։ Ու ատամներով պահում է, ինչքան որ կարողանում է, գնում զենք ա ուզում, չգիտեմ, ռակետի քար ա ուզում, բերում կռվում է։ Այ, հա։ Իսկ մենք չուզեցինք որևէ բան Ախր ես պահել։ այնքան կուզեի, որ գոնե դուք ինքներդ ձեզ չհակասեիք, Ինչով։ Նրանով, որ վստահաբար, եթե զոհերի քանակությունը Աստված չանի ավելի մեծ լիներ, իհարկե էլի մեծ է թիվը, Ուկրաինայում մեծ է ցավոք սրտի, հաստատ Հայաստանի մասին եմ ես խոսում, էլի մեծ է ցավոք սրտի, բայց եթե այդ ամենը շարունակվեր, ինչ մեղադրանքներ էին հնչելու իշխանությունների հասցեին եւ հնչել էլ են այդ մեղադրանքները, հետեւաբար իմ պատասխանը նույնն է, կրկնում եմ, դուք շատ լավ տիրապետում եք այն ինֆորմացիային, թե ինչ եղավ եւ ինչու։ Խնդրում եմ չմանիպուլացնել։ Մենք քննադատում ենք, մեղադրում ենք նաև հենց դրա համար, որ մինչև 20 թվականը ասաց Արցախը Դե Հայաստանը ես եւ էլ ասում դրանով սադրելով պատերազմ։ Չէ, ես էլ ասում եմ կողմնորոշվեք, Ալիևի ինչի համար եք հայտարարություններն են մեղադրում, եւ նաև հարգելի լրագրողի հարցին պատասխանեցի, ասելով, թե ինչ է նկատի ունել վարչապետը, բարեբախտաբար ես այդ քննարկմանը ներկա եմ եղել եւ շատ լավ հիշում եմ, թե ինչի հետ կապված այդ դիրքորոշումը հայտնվեց, եւ եթե հայտնում եք որևէ դիրքորոշում, որևէ պաշտոնատար անձի կողմից հնչեցված, խնդրում եմ դա հայտնեք մինչև վերջ, չկտրելով կոնտեքստից։ Կտրում կոնտեքստ ուղղակի։ Չէ, կտրում եք կոնտեքստից։ Միշտ կտրում եք կոնտեքստից։ Ձեր գլխագրերն էլ են միշտ ձեր չէ, չեմ Դե մեր հավաքական։ բոլոր ստեղ Չէ, լրագրողների գլխագրերն էլ են կոնտեքստից հիմնականում կտրված, պատասխաններն էլ են հիմնականում կոնտեքստից կտրված։ Մեզ եք ասում, ուղիղ ասեք մեզ։ Ձեզ նկատի ունեի անձնապես չեմ ասում կոնկրետ։ Դե Այո, ընդհանուր ձեզ ենք։ բոլորին։ Չգիտեմ, շնորհակալ։ Շնորհակալություն։